Բարի երեկո։ Այս օրերին Ռուսաստանի Դաշնությունում Բաշկիրիայի Ուֆա քաղաքում ընդանում է միանգամից 3 կազմակերպությունների գագաթնաժողովներ՝ Եվրասիական տնտեսական միության, սա առաջինը նշենք, BRICS-ի երկրների և Շանհայի համագործակցության կազմակերպության։ Այս գագաթնաժողովներին մասնակցելու նպատակով Ուֆայում է նաև Հայաստանի Հանրապետության նախագահ, BRICS-ի 7-րդ գագաթնաժողովի այս կառույցի անդամ երկրները, ես թվարկեմ այդ երկրների, Ռուսաստան, Բրազիլիա, Հնդկաստան, Չինաստան և Հարավաֆրիկյան Հանրապետություն, այս երկրների ղեկավարները արդեն համատեղ հռչակագիր են ընդունել, BRICS-ի առանցքային համատեղ ծրագրերի մասին մենք դեռ կխոսենք, հիմա ներկայացնեմ իմ զրուցակցին, ես այսօր զրուցելու եմ Բուենոս Այրեսի Սան Անդրեսի համալսարանի միջազգային հարաբերությունների պրոֆեսոր Խաչիկ Տեր-Ղուկասյանի հետ, բարի երեկո։ Վաղուց չենք հանդիպել, այս անգամ կարծեմ, թե դուք Հայաստանում եք մասնակցելու Երևանում մեկնարկած ցեղասպանագետների միջազգային ընկերակցության 12-րդ համաժողովին, հուսամ այս թեմային ևս կհասցնենք անդրադառնալ այս 30 րոպեների ընթացքում, բայց սկսենք Ուֆայից, BRICS-ի գագաթնաժողովից, սովորաբար համագործակցությունը պատահաբար չի լինում, կեսկատակ ասեմ պարտադրաբար կարող է լինել, բայց պատահական չի լինում։ Հիմա այս երկրները, թվացս երկրների ընդհանուր շահերի դաշտը որն է։ Ընդհանուր շահերի դաշտը շատ հավանաբար ուրեմն տնտեսական, ֆինանսական դաշտն է, շատ ավելի քան քաղաքական, ռազմավարական կամ ռազմագիտական։ Եվ ասիկա հետաքրքրական է, որովհետև BRICS-ի, ոչ BRICS-ի, այլ BRICS-ի, BRICS-ը ինքը ստեղծագործությունն է միջազգային տրամադան, միջազգային տրամադան մեջ ուրեմն պատրաստված դերակատարումը, որով այս երկիրները, այսինքն այն ժամանակ Բրազիլը, Ռուսաստանը, Հնդկաստանը եւ Չինաստանը այն երկիրներ էին, որոնք սկսած էին մեջտեղ ելնել որպես, այսպես կոչված, նոր ուժեր։ Բայց այդ ուժի քաղաքը շատ ավելի ֆինանսական եւ տնտեսական հարթակի վրա դրված էր, քան ռազմակաղակական հարթակի վրա։ Եվ իսկապես այդպես է, ռազմակաղակական հարթակի վրա այս երկիրները աշխարհակաղակական օրեն այնքան հեռու են իր մեջ, որ շատ դժվար է ուրեմն միացյալ, ուրեմն ջագատը կազմել, թեկուզ եւ միացյալ նահանգներով այս միապևեր համագարկին այլընտրանք մը լալու համար։ Այլավես գիտենք, որ Հնդկաստանը շատ լավ հարաբերություն, ռազմակաղակական շատ լավ հարաբերություններում մեջ է միացյալ նահանգներով հետ, Ռուսաստանը ունի իր շահերը, Բրազիլիայի հետապնդած նպատակները ուրիշ են, ինքը կուզե հասնել ՄԱԳ-ի անվտանգության խորհրդի որպես մշտական անդամ, իսկ Չինաստանը իր գարկին դեռևս ամենեգայունն է այս բոլորի միջև։ ԳՄՆ-ն ամենից ֆինանսա-տնտեսական ուրեմն տաշտը ու եւ այս առումով ինչ տեղ ու դեր ունեն այս երկրները կամ այս կառույցը համաշխարհային տնտեսական զարգացումներում։ Ամենակոնկրետ նախաձեռնությունը, որ արած են, ասենք, անկախ Հարավային Աֆրիկայի միացումեն, ուրեմն համաշխարհային տրամադան նման կառույցի մը ստեղծումն էր ճնշել 2 տարի առաջ։ Եթե այդ համագարկը գարինա, ուրեմն գայունանալ եւ վերածվիր այլընտրանքի մը, այսինքն այնպիսի աղբյուրի մը, որ որտեղից կարող են Հունաստանի, Արգենտինայի մեծ երկիրներ, որոնք այսօր միայն միջազգային տրամական ֆոնդին գնային իրենց բարդկերու մերման կամ քաղաքական եւ ներողություն տնտեսական ֆինանսական խնդիրներ ունամ, եթե ունեն արժանանք մենու, արդեն հստակ օրեն միջազգային կամ գլոբալ տնտեսական համագարկի փոփոխման առաջին նշանները կտեսնենք։ Հիմա այդ կարույցը ստեղծված է, բայց անշուշտ ուրեմն աշխատանքի մեջ մտնելու եւ այլընտրանքի վերածվելու մեծ դժվարություններ կդիմակրավել։ Եվ պատահական չէ, որ ուրեմն Հնդկաստան եւ Չինաստան այն երկիրներն են, որ վայրի եւ նախակայության իմաստով իրենք դեր կանցնեցան։ Հիմա ստացվում է մի բան, որ Ռուսաստանի տնտեսությունը լուրջ կորուստներ է կրում շատ հայտնի պատճառներով, արևմուտքի հետ հակամարտության պատճառներով, Բրազիլիայում տնտեսությունը առանձնապես չի փայլում, Հարավաֆրիկյան Հանրապետությունում նույնպես, մնում է Չինաստանը եւ Հնդկաստանը, Չինաստանին էլ աճի տեմպերը վերջին շրջանում կարծես թե դանդաղել են, եւ այս երկրները կկարողանան
համատեղ այնպիսի ռազմավարություն մշակել իրականացնել, որ այդ բոլոր մարտահրավերները տնտեսական մրցակցության, որ երբեմն տնտեսական պատերազմ կարելի համարել, դրանց դիմագրավեն եւ կարողանան զարգանալ շարունակել։ Նայեք, անսավես ես կգարձեմ, որ իրաբաշ չեմ մտածել, որ այլընտրանքը վաղը պիտի գա։ Հետևաբար բավական վերաբահ եմ ես, նույնիսկ իրենց կարողության, որ նման բան կարելի է անել, բայց այդ մեկը չի նշանակել, որ այլընտրանքի առնվազն, ուրեմն հետապնդումը կամ այլընտրանքի, դեպի այլընտրանք երթալու այս ճիքերը պետք չէ ունենան, այլապես իսկապես այն ինչ որ կորոշվի ժուժգալության քաղաքականությունն է, բարդատրված ուրեմն տնտեսական համակարգերն են, երկիրները պիտի մատնեն այն իրավիճակին, որուն ծանոթ ենք բոլորս, այն ուրեմն մեծ անգումները, այն ճգնաժամերը, որ գաբրեցան և գաբրին երկիրները, արդյունք են համակարգիմը, որ այլընտրանք չես ցկած պաստորեն։ Հիմա այդ բոլոր երկիրներում մեջ փողոքի շարժումները հստակ են, անգումները հստակ են, բայց այլընտրանքը հստակ չէ։ Այլընտրանք փորձվեցավ այսպես կոչված 20-20-ներով խումբին ստեղծումով, բայց այդ ալ մասնավոր դեմը չհասավ։ Պետք է ասել, որ անհրաժեշտ է նաև, որ մեկ երկիր հիմնականի մեջ ղեկավարությունը ստանձնի նման նախաձեռնության։ Դե ամեն դեպքում, եթե պաշտոնապես ստանձնել չգիտեմ, բայց Չինաստանն է, չէ՞, ի վերջո։ Հավանաբար Չինաստանն է, բայց մի մոնակ, որ Չինաստանի դնդեսությունը այնքան, այսպես կոչված, գաբված է Միացյալ Նահանգներու դնդեսության, գիտեք, ուրեմն պաստորեն ամերիկյան բոնդերը Չինաստանն է, որ կգնե, որ դոլարին գայունությունը այդպեսով գաբավովի միջազգային իմաստով, որ դժվար է Չինաստանը այդ նախաձեռնությունը առնի, և Չինաստանը ավանդական գերով շատ ավելի զգուշ քաղաքականություն ունի, գամաց-գամաց կարաճանա, որտեղ իր դեսլական, ասենք, հերագայի, ամիջականին չի ծգտի։ Բարձևոր չեմ կարծել, որ Ռուսաստան այսօրվա իրավիճակով այնքան ադեմ, որ դեռ նավթը և բնական ուրեմն հարստություններն են իր դնդեսության հիմնական շարժիչները, չի գնար այդ մեկը ստանցնել, թե կփոխվի այս մեկը ավակային, չենք իրան, անշուշտ շատ հարուստ է Ռուսաստանը և հսկա երգիր է, և իսկապես ունի, այսպես կոչված, բահեսներ, դրամանիշի բահեսներ, բայց այդ բոլորը կվերջանան, որ մը չէ, այնքան ադեմ, որ արժեք չստեղծվի, արդատրողական արժեք չստեղծվի, այնքան ադեմ, որ քիդական հետազոտությունը դեմը չի հասներ և ավակային վրա ներդրում չի տրվիր, այդ երկիրը չի գրնար ստանցնել այն տերը, որ ժամանակին Մեծ Բրիտանիան և կամ Միացյալ Նահանգները 20-րդ դարում ստանցնեցին միջազգային իմաստով։ Այս համապատկերում BRICS-ի անդամ երկրների առանցքային համատեղ ծրագրերը ծերնշած զարգացման բանկը և արտաժույթի հիմնադրամն են։ Սրանք կարող են ինչ-որ եղանակ փոխել տնտեսական հարաբերությունների մեջ մյուս բևեռի հետ։ Եթե գարենան գայունանալ և վերածվիր այլընտրանքի մը, գրնան առնվազն հավասարակշռությունը ստեղծել։ Եվ ադիգա մեծ հարցականներու առաջ կբացվի։ Այս բաուն դժվար է նախադեսել, թե այդ մեկը ինչ համագարքի գրնադանի։ Շուտ հարցականներ են, ամենամեծը պիտելա, թե դոլարը պիտի մնա կամ պիտի չմնա այդ բաուն, որպես ուրեմն այն դարադրամը, որ միջազգային արևտրական հարաբերություններում մեջ կգոգտագործվի, արդյոք այլընտրանքը պիտի ստեղծվի, ժամանակին գսեին, որ Եվրոպան, Եվրոն ներողություն այդ ցկտումներ ուներ, բայց պաստորեն դեմը չի ասավ, Եվրոն ինքը այսօրվա իրավիճակով նույնիսկ դակնավի մեջ է, դոլարին համեմատ անգում գարցանակրի, և այդ է մեծ հարցականը, չեմ գիտեր, դագավին հստակ չէ, այլընտրանքի փնտրտուքները կան, բադահական չէ, որ Ռուսաստանի մեջ դերակայուն այս բոլոր հավաքները, ինչ որ չափով նաև Ռուսաստանի զորակցության ուրեմն ցուցանիշն է այս մեկը, բայց բոլորը սարքին ենք, որ արևմուտքի բաջամիջոցները իրենց ազդեցությունը
voci anciapo vor găhosi în tana visare mă diamă unii, ai nu ai ne ai nu ai era secțiune unin, barze, era secțiune unin. Mai sunt cartea în Rusastane, finanțării Plohnaharari Makardakov, aracear care ți una stanin, miana la istnor stățvoh, zargațman pankin, pricțier cărnerii pankin. Arțumec Vera asta fi ai tara cearcă, una stană când tuni, cam ta inci vor pancă poc fi, una stani cea cata grimeci. N-ai ce genta tremor, este una stană, numai ara cearcă mă întuni, arten evroi, urem în zona e în Turska lu vor oșuma arat scălla. E vadiga arten aranțin când n-ar man nuite. Cem garzer vor ai sor, una stani nu nisca ai sorva, Varcagar că ai sorva ișhanciunere, e 60 dogos, 61 dogos, joburtim voi lens, zoravi că gandni dagavin evroien, vremen țerpazat veluga, me evroien turskalu, era negarin meșen, dagavin că porțen, vremen hamozel, evrobai, ceagădvați, dererun, himnaganim meci, germanio, vor nman ca gandniun, ai devenit spit că pohel. Pun harcin betkin ai, adică pun harca, ulemen, ieri, arakin bartkne. Vor deva aracear guciunere, vor gălan hunastanin, dar bartki dogosin marumnere, pa ți bartka, vor imnagani me citoner, unde sucian zarkatsuma, e vor un hamar, ulemen, îngera imporor, ca akaga guciunere, deri betkedan. Vor vezi ai bat marvi, de ce înci șarjiș? Hone vor bet că hone vor și ești bine tervi. Gărnarul s-a stat în alternativ la la nor, min ceva ai sor voci, pastoren, ai cailera arav, una sta în Ivar Ceavidă, pa spam în celălalt, pa ți zorac țagan, hai dar ar orice neren. Gărna hamozel vor mânați al neră, zorac, vic, canctin, una sta în șatăjvare. Brazilii nahakawin, vercer santimum muneța vom mai net, iergu dari miața na ankneru iraițe luciună cincelen hedo. Brazilii ierpec mega camen mis uremen hâmpacuția meci bidici măcne haga trebuie la mar miața na ankneru. Aravela cu imbaracain uremen hava sara găsuciu mă bidi ha iergu kim mice. Hedo, iscavi sunt asta na ankangare vor, ai spolor iergi neru amar adal meț harța gamma. Hunastani ես հանրակրվեից հետո ավելի քան 61%-ից արևմտյան երկրները հարգանքով կվերաբերվեն, կսպասեն Հունաստանի առաջարկներին, իրենք առաջարկներ կանեն եւ ընդհանրապես ուր է տանում է զարգացումները Հունաստանի մասով։ Լավակույն բարակային ասիկա պետք է նմանցնեն այն ինչ որ դեսագանորեն գիշվի որպես chicken game կամ ասես կոչված հավերու խաղ։ Եվ խաղը անևոր երկու ինքնաշարժ ուրեմն հագարակ ուղությամբ դեպի իրարու գսուրան եւ այն որ առաջինը գանք կառնե եւ պահումի չերտար գբարդվի պաստորեն ամեն մեկը գործի իր գամքը բարդատրի ռոմ պետք է դեսներ այլապես այնքան էլ շատ զուտ դնդեսական իմաստով բանականություն դժվար դեսնել դժվար է դեսնել ասոր մեջ Բացի եթե այդ բանականությունը զեդեղենք կապարախոսական մեկ աշխարհայացքի մեջ, որ նեոլիբերալիզմն է։ Նեոլիբերալիզմի համար այլընտրանք չի կա Հունաստանին, կան երթալ այն խաղի օրենքներում, որ դրված են իր վրա եւ ընդունի լանում։ Միջտեր Հունաստանի մեջ ժողովրդավարությունը եւ այս պարակային ոչ միայն ընդդրություններն են, այս պարակային ժողովրդին ցայնն է, որ լսելի դառնա, գսե որ մենք այդ այլընտրանքին չենք երթալ։ 61%-ը վստահություն տված է այս Garavarutian vor certa ait megun. Nachkim polor ishan garavarutyunere la ach la tsakh vor ishanutyan asazen zhogovrti kveyov irents dvats khostumnere uremen shorchantsazen yev katsazen inchvor tursi jnshumner irents vra bardatradzen. Harts one vor Hunastana bavagan megusatsadze ayn iravijage che vor zamanagin Argentinayi kam urish Հարավային ամերիկան նման երկիներ ունեցան, որ անմիջականորեն իրենց շրջավայրը օգնության հասավ եւ դվավ այն անհրաժեշտ ուրեմն ֆինանսական ռեսուրսները, որ պետք ուներ թիմատրելու համար միջազգային տրամական ֆոնդի թե այլ ջնշումներուն եւ դուրս գալու եւ դնդեսություն զարգացնելու համար։ Այդ մեկը չի գա դագավին Եվրոպայի մեջ, բացի եթե
այնքան կարողանա դիմադրել Հունաստանը, որ Իսպանիով ես երկրի մեջ Podemos շարժումը գարինա դեղմա հասնել։ Այդ մեկ արդեն ուրիշ կասություն կստեղծի Եվրոպայի մեջ։ Այնուամենայնիվ նույնիսկ Հունաստանին դուրս ելելը Եվրոպային այդ հերանգարը անշուշտ ոմանք կփորձեն նսեմացնել կարևորությունը, բայց հարված պիտլա Եվրոպայի ընդհանուր գաղափարին հարված պիտլա, այսինքն կան այլընտրանքներ Եվրոպայում, ես գամ Եվրոպան այն չի, այն ինչ կսպասեին բոլոր ժողովուրդները։ Ուրեմն այս ճակատամարտը, որտեղի ունենա դիվանագիտական ճակատամարտը, որտեղի ունենա քաղաքական ճակատամարտը, որտեղի ունենա, քննդինը միայն տնտեսական հարթության մեջ չի ծեր, միայն տնտեսական հարթության մեջ չէ, քաղաքական հարթության մեջ է, անշուշտ քաղաքական գամքի հարց է, բայց նաև դեսլականներու արժեքներու արժեքային համագարկերու փախում մնե, որ նա ինչ պիտի լա, մեկ օմեն ճիշտ է, հույս կներշնչի, որ ամբողջ ժողովուրդը այսօր ոտքի ելածի սեղանի վրա դրած ազգային արժանավորությունը, Փամը, որ ոչ ուրեմն գետրոնցաղը, ոչ գետրոնա չնկատի արած էր, այսպես կոչված բանական իր վերաբերմունքի մեջ, այս շարժումը մեջտեղ եկավ այնպիսի ժամանակը, երբ Հունաստանի մեջ ծայրահեղ աճը արդեն կրետե նեոնացիական փամը ստեղծած էր, զգացությունը ստեղծած էր Եվրոպայում, և իրենք կտնեին ազգային ուրեմն արժանապատվությունը սեղանի վրա, այս կուսակցությունը մեջտեղ ելավ, այս վարչապետը մեջտեղ ելավ, ասելու համար նայեցեք այլընտրանք կա Եվրոպային, Հունաստանը Եվրոպայի մեջ եվրոպական արժեքներով առանց երթալու թևի ծայրահեղ աճ, բայց մեզ մի ստիպեք մեր ազգային արժանավորությունեն զիջել, Եվրոպան ասպարակային գերմանյան եւ մի քիչ ֆրանսիան պիտի ունենան մեծությունը հասկանալու համար, որ ինչ կպատահի Հունաստանի մեջ եւ երթալու այն միջոցը։ Եվ ինչ կպատահի Եվրոպայի հետ։ Եվ ինչ կպատահի Եվրոպայի հետ, անշուշտ, որը միայն Հունաստանը չէ այսօր, գրնան նաեւ ուրիշ երկիրներ, նույն Ուկրաինան այդ երկիրներու շարքին վրա է, թեև դժվար թե Ուկրաինայում մեջ նման շարժումը, նման քաղաքական ուժը մեջտեղ կա այսօրվա պայմաններում մեջ, այսօրվա պայմաններում։ Բայց եթե նախադեպը եղավ Հունաստանի հետագայում, արդեն դա որոշակի ազդեցություն։ Չգիտեմ, գիտեք, այս ուրեմն նման Սիրիսայի նման ուսակցություններ մեջտեղ կան այն երկիրներում մեջ, ուր աշխատավորական շարժումը, ուր ընկերվարական գաղափարախոսությունը արդեն զորավոր արմատներ ունի, ուր կան ավանդություններ, և ուր ընդհանրապես ընկերվարության սոցիալիզմի հանդեպ հավատք այնպես մը չի խախտած, ինչպես խախտած էր ամբողջ խորհրդային տարածքի վրա, ուր պաստորեն սոցիալիզմը համանիշ էր համայնավար վարչակարգին, ընդհակառակը հոն ուր Մայդանին ման շարժումներ մենք կտեսնենք, նույնիսկ անոնց մի ամենա այսպես կոչված արժանապատիվները, ամենա ազնիվները իրենց պայքարի մեջ, բոլորն ար հիմնականի մեջ լիբերալ գաղափարախոսությամբ դարված են, այդ մեկը գրնա ռեժիմ փոխել, գրնա քիչ թե շատ խաղին օրենքները փոխել ժողովրդավարության իմաստով, բայց հարցին էությունը, որ հարստության վերապաշխումն է, որ հարստության արդար վերապաշխումն է, օրագարկի վրա չի տրվիր, և այդ մեկը ուկա այն երկիրներում մեջ, ուր ցեղակողմյան աշխատանքի իրավունքի պաշտպան ուսակցությունները աշխատավորական շարժումը ինքին ավանդական սոցիալիստական, սոցիալ-դեմոկրատական, շատ ավելի քան այդ մեկը, Հունաստանը իմ օրնակ, որ 69-ին ուրեմն զորավոր բամը եկած էր, զինվորական իշխանություն անորդեմ ոտքի ելած էր ամբողջ երիտասարդությունը, գար այդ զորավոր ավանդությունը, թիմադրությունը նացիական ուրեմն կրավունի, այդ բոլորը գային Հունաստանի մեջ, խնդիրը ոն է, որ այդ սոցիալական բեդությունը, երբ ընկերվար ժողովրդավար ուսակցություններուն ցերքին էր, դժբախտաբար ուրեմն գործընծուց պատմական այն մոմենտը, որ երբ համայնավարությունը ինգավ գրնար ալտերնատիվ մտնել ուրեմն նեոլիբերալիզմին, այդ մեկը չհաջողեցավ ընել, դժբախտաբար, և այսօր այս բոլոր բողոքի շարժումները, որ կձևավորվին ազատ շուկայի և այդ ազատ շուկայի վրա իշխանություն հաստատած քաղաքական ուժերուն թեմ, նաև հետևանք են ուրեմն գետրոնցախ ուժերու, այսպես կոչված
չգիտեմ, նկատիարեք New Labour-ը անկլիո մեջ դարբերությունը ինչ էր New Labour-ին եւ աչաղոմյան գուսակցությանը հազիվ թե գարելի էր թուղթի վրա տնել։ Դե ժամանակից աշխարհում շատ էլ հեշտ չի տարբերել, որովհետեւ եթե առաջ այդ սոցիալիզմ եւ ազատ տնտեսություն շատ հստակ էր, հիմա այսպես միավորություններ նրանից ինչ որ դետալներ էստեղ այնտեղ այդ պատը շատ նկատելի էլ չի։ Հիմնականի մեջ այդ գուսակցությունները, որոնց ուրեմն գազմության ամբողջ հիմքը աշխատավարական շարժումն էր, դեղմի եկավ, որ աշխատավարական շարժումեն իրենք խզվեցան։ Ճիշտ է, որ աշխատավարական շարժումն ալ գործընծուց իր թափը, իր մոմենտը, բայց այդ շարժումները չհասկացան, որ թեգուզ եւ չգա աշխատավարական շարժում, բայց գա տնտեսական անհավասարություն եւ ուրեմն դասարանային սուր խնդիրը, որ գտրվի սեպական աշնորումներու տնտեսության ազատականացման եւ այս ազատ շուկայի շատ այսպես վայրակ դարաձումին վրա։ Այդ մեկը չհասկացան, փորձեցին ուրեմն պամանել, բայց պաստորեն դերի չկարողացան այլ ընդրանք մալ։ Լավ, ելի վերադառնանք բրիկ երկրների եւ Շանհայի համագործակցության կազմակերպության այս գագաթնաժողովին, ավելի ճիշտ կազմակերպություններին։ Մի դիտարկում անեմ, համաձայն եք թե ոչ, վերջին շրջանում տպավորությունն այնպեսին է, որ Ռուսաստանը շատ ակտիվ սկսել է աշխատել այս երկու կազմակերպությունների հետ, բրիկ երկրների եւ Շանհայի համագործակցության կազմակերպության, եւ երկու կազմակերպություններում էլ ծանրակշիռ դերակատարությունը Չինաստանինն է, եւ երկու պարագայում էլ Ռուսաստանը համաձայն է դրա հետ։ Այո, պետք չէ ասել, որ Ռուսաստանը երկու կազմակերպությունների հետ լավ աշխատի, այլ պետք է ասել, Ռուսաստանը շատ ավելի փորձի մոդենալ Չինաստանի այլ ընդրանքը ստեղծելու համար։ Այս հարցը նոր չէ, թերևս 90-ական թվականներու գեսերուն եւ վերջավորության այս հարցը դրված էր եւ միշտ խնդրահարույց էր, թե այս համակորձակցությունը ունի ուրեմն հասարակաց հայդարարը, եւ այդ հասարակաց հայդարարը երկուքին ընդդիմությունն է միացյալ նահանգներուն։ Բայց այդ մեկը օրակարգի հարցերուն համաձայն, ոչ ամեն հարցերու համաձայն։ Եվաբար այդ համակորձակցությունը եւ մրցակցությունը միս կոմե միասնաբար ուրեմն ընդդացած են, հոլովույթը աբրած են։ Այսօր իրարու մոտ կուկան, այսօր Չինաստանը շատ ավելի Ռուսաստանը պետք ունի մոդենալու Չինաստանի։ Միակ հարցականը կմնա, եւ անոր ես պատասխանում եմ, որովհետեւ Չինաստանը իսկապես առանցին մասնակետներու հարցը, եւ ես անձնավորապես Չինաստանի մասնակետ չեմ, ուրեմն հարցը ամբողջ Չինաստանն է, Չինաստանը ինքը ինչպես կտեսնի իր իրավիճակը եւ ինչ են իր հերանեգարները։ Իմանաք, որ Չինաստանը զորավոր ուրեմն գերբով ներդրում մրած է Աֆրիկայի մեջ, Աֆրիկան ոչ միայն բնական հարստություններով կարևոր է, այլ Աֆրիկան նաև իր ասպես կոչված ազատ տարածություններով կարևոր է, որ չինական ներկայությունը սկալի է այլևս։ Հիմա ես չեմ ուզեր երթալ ասպես կոչված conspiracy դեսություններու, բայց գիտեք, 1 միլիարդի ավելի բնակություն ունեցող երկիրը միշտ մնաց է, որ այս բնակչությունը ուր պիտի հաստատվի, եւ Ռուսաստանի ամբողջ արևելքը բաց տարածա թաշտ մնե, եւ արավել ուրեմն աշխարհի հարստությունները ունեն Սիբերիայում ընդերքին մեջ։ Եվ մի կողմից ասում եք Չինաստան, Ռուսաստան, հզոր երկրներ, մեծ երկրներ եւ այլն, հա, նույնիսկ այս բրիկ երկրների ընդհանուր տարածքը մոտավորապես բնակչությունը մոտավորապես աշխարհի 40-ից ավելի 40%-ն է, չէ՞, կազմում։ Հնանել ամբողջ աշխարհի մակարդակով բավական մեծ թիվ է, բայց ելի տարակուսներ ունենք, որ կարողանան այնպեսի ռազմավարություն մշակել, որ այդ տնտեսական մրցակցության մեջ կարողանան հաղթահարել այդ ամեն ինչը։ Խնդիրն է, որ այս երկիրները, այս տարածաշրջանները արավելապես Աֆրիկան չէ գրծած ինքզինքը այնքան բարդացրել, որ ուրեմն այս օդար կամ ոչ տարածաշրջանային ներտապանցումները ոչ թե արգիլ է, այնպես մօգտագործի, որ այդ մեկը Աֆրիկայի վերածնունդին պատճառը։ Գիտեք, Աֆրիկայի տնտեսությունը այսօր շատ յուրահատուկ պատկերը գբարձի, գան մեծահարուստներ, նշանավոր ուրեմն բիզնեսմեններ, որոնք Աֆրիկայի են գուկան այսօր, եւ անոնք կներգայացվին որպես հաջողության ուրեմն խորհրդանիշներ, բայց միշտ կոմեն ունին ամբողջ Աֆրիկայի կացող
քաղաքականությունը, որ հուսադի հասնելու համար Եվրոպա եւ վերաբերելու ձեւը այնպես որ չի կարող իր երկիներում մեջ աս հագասությունը շատ զորավոր է մասնավորապես Աֆրիկայի բարակային եւ ինչի մասին խոսի ադիգա այն մասին որ այդ երկիներուն ծրակիրները իրենք ցախողած են ստեղծելու համար այն ասկային համերաշխությունը դարաձաշրջանային միասնականությունը որ դերբի դառնար այդ քաղաքականության որ այդ քաղաքականությունը միջսկե որած երթա եւ ոչ թե որ բիդի գասեցներ դրամակլուխի հոսքը որ գարելի չէ այսօր ներ բայց այդ դրամակլուխի հոսքը բիդի օգտակարձեր դեղական ուրեմն զարգացման ծրակիրներու համար եւ ոչ թե երբի ալանթալանին համար լավ իսկ եվրասիական տնտեսական միությունը ինչ հերանեկար եւ ապագա է տեսնում թե մենք այս տարածքում ենք նաեւ քարոշչությունը որոշակի նշանակություն ունի տեսակետների ձևավորման հարցում դուք կողքի հայացքով ինչ եք տեսնում նայեցեք 2015-ին սկսավ եվրասիական այս հարցը ճիշտ այն բանն երբ ռուսաստանը արդեն նաֆտերու քինո հարցով զորավոր հարված մգրեց իր դնդեսության մեջ ես չեմ կարծեր որ արակընթաց առաջընթաց մը ունենա ասիա ինձ ցեվով դիտրվի համարգումը այս երկիրներու եւ ով որ մեկը դիտելա այն ուժը որ այս համարգման ուրեմն ղեկավարություն վերցան բարձի այդ ուժը ռուսաստանն է բայց որքանով ռուսաստանը կգնա ստանցնել այն փերը որ նման ղեկավարություն կբահանչի Գիտեք, երբ Միացյալ Նահանգները երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ստեղծեց ուրեմն համաշխարհային դնդեսական ազատ աշխարհի դնդեսական համագարկը Մարշալ պլանը եղավ եւ Մարշալ պլանը եւ ՆԱՏՕ-ն եղավ եւ այդ բոլորը ինչ կնշանակի այդ բոլորը կնշանակի որ Միացյալ Նահանգները իր աստոնյան իր կրբանից փոդվավ Եվրոպային որպես Եվրոպան գարինա ոտքի երեր եւ չվերածվեր ուրեմն այնտեղ որ համայնավարությունը գրնար ներտապանցել եւ ասնել եւ գար այդ հողը մեծ հարցական ադիգա է գրնան ուրեմն ռուսաստանի նման երկիրներ եվրասիական դարաձաշրջանի մեջ եւ օրինակ բրազիլի նման երկիր մը արավային ամերիկյան դարաձաշրջանի մեջ նման զողություններ ստենցնել դնդեսական դնդեսական ֆինանսական իմաստով դեռ չենք խոսիր ուրեմն զինվորական իմաստով որովհետեւ այս բոլոր զարգացումները առաջընթացներ դեր ունեն եվրոպական համարգումը իրականացավ ոչ միայն ֆրանսիայի եւ գերմանիայի համագործակցության շնորհիվ այլ մասնավորապես որովհետեւ առաջին դասը դանիերուն ներգայեր ուրեմն մարշալ ծրագիրը եւ մարշալ ծրագրին ներդրումները լավ մեզ քիչ ժամանակ է մնացել 2-3 րոպե ժամանակ եւ փորձենք անդրադառնալ նաեւ Երևանում մեկնարկած ցեղասպանագետների միջազգային ընկերակցության համաժողովին դատելով մասնակիցների եւ զեկույցների թվից նրանց ակադեմիական վարկանիշից եւ այլն կարելի ասել որ սա աննախադեպ մի բան էր Հայաստանին Հայաստանի համար հավանաբար չեմ գրնարսել եթե աննախադեպ եղած էր բայց կարեւոր էր որ ուրեմն 13-րդ այս համակումարը ցեղասպանակիցներով Հայաստանի մեջ լար 100-րդ տարելիցին արիտով այս մասին արդեն խոսվել 2011-ին երբ նույն ուրեմն դիտաժողովը դեր ունեցավ Բուենոս Այրեսի մեջ այն ադեն արդեն խոսքար որ ոչ 2013-ին այլ 2015-ին Երևանը լար այն քաղաքը որ հյուրընկալեր ցեղասպանակիցներով այս ուրեմն միջազգային համակումարը Գիտեք, դժվար բան է միջազգային համակումարները կազմակերպելը եւ Երևանի համար եւ այդ կազմակերպությունը ստանցնողներուն համար նորը սկսած է համակումարը արդեն առաջին օրն է որ ավարտած են ուրեմն շատ հետաքրքրական զեկույցներ կան եւ շատ հետաքրքրական միտեր սեղանի վրա դրված է։ Դե անցած տարիների ընթացքում այնքան է շատ է խոսվել ցեղասպանության, ցեղասպանությունների կանխարգելման, ցեղասպանությունների ճանաչման, դատապարտման, հետևանքների վերացման մասով, որ ես չգիտեմ այդ 20 զեկույցներում ինչ չափով նոր բան կասվի։ Ասեմ, բեչի արգանգալեր մեծ նորություններ, մեծ նորությունները պաստորեն գուկան երբ նախաձեռնություններ գարնվին, այս պարակային նախակային հայտարարած, որ ուրեմն ցեղասպանության այդ գլոբալ ֆորումը, որ կազմակերպեցավ այս տարի վերածվի կորձնտացին, որ դեր ունենա ցեղասպանակետներու ավակին ամիջավես հաջորդող դարվան ընթացքին շատ հետաքրքրական նախաձեռնություն, որ քաղաքական նախաձեռնությունը, որուն մեջ քիդական միտքը ցեղասպանակետները իրենց ներդրումը պիտի ունենան։
Բայց նախաձեռնությունը ինքնին քաղաքական է։ Այո, կարծեմ, որ ուրեմն նոր լից կբերի Հայաստանի քաղաքականության եւ արդակին քաղաքականության մասնավորապես։ Բայց ես կսեի, որ քանի մը հետաքրքրական նյութեր սեղանի վրա դրվեցան, այդ մեկը օրինակի համար գիներու հարցը եւ ցեղասպանությունը, որովհետեւ պաստորեն ասպարեզմն է, որ դագավին նոր սկսած ենք մենք երբ կսեմ մասնավորապես հայերը, ուրեմն բրբդել եւ մեջտեղ հանել նորություններ, որոնք ի վերջո պիտի վերածվին բանավեճի, եւ այդ բանավեճի արդյունքով պետք է կան այնպիսի ուրեմն առաջարկություններ, որոնք վերածվին քաղաքական նախաձեռնություններով բարելավելու համար մեր իրավիճակը եւ առավել հասնելու համար ուրեմն ցեղասպանություններով գանխարկիլման միջոցառումներու նորմերու ուրեմն հաստատակրման միջազգային իմաստով։ Այս կան, այլավես մնացածը գվերածվի մտավորական ուրեմն աշխատանքի միայն։ Շատ լավ, համաժողովի արձանագրումների մասին կխոսենք արդեն երբ որ համաժողովը կավարտվի, այսօր բավարարվենք, այսքանով շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզի։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի Բուենոս Այրեսի Սան Անդրեսի համալսարանի միջազգային հարաբերությունների պրոֆեսոր Խաչիկ Տեր-Ղուկասյանի հետ։ Լավ մնացեք։